Ախր չեմ հասկանում, ով ատեսել վերջին օրով նման բան եմ էր։ Դու դա թեն հանգստացի ինչ էր կամ մի բան որոշ եմ։ Ախր ապ ինեց հեշտ ես ասում հանգստացի վերջին օրն ավ չկա այդ մարդը։ Թեն ախր ոնց տենց կլի բոսին տոպորում։ Բա հայկականի մեջ առաջին ինքնա։ Հենի, մենակ հայկականը չի, պարերը չի, խոսքել ունի, պտի ասի, չէ։ Thank you.
դուք ուզում եք փախնել դասից, գրվել եք, մնացել է մի քանի օր, իսկ դուք ուզում եք ուսուցիչները խոսեն ձեզ վրա, դուք ձեր գլխից քաղաք եք ուզում։ Մենք պետք է ասնենք ֆիզկուլտուրի զարի մոտ, բայց ես քանով ո՞նց ասնենք։ 1+1 Սյունեի հետ եմ փակվել եք ո՞նց։ Մենք մնում ենք 10 հարուն ազատել ու պատուհաններից փախչել։ Բացի դուրը մտնենք։ Արա բացի դուրը մտնենք։